Վանաձորի համայնքի ավականու հերթական նիստում քննարկման էր ներկայացված օրակարգային 10 հարց։ Նախ գլխավոր հատակագծի լրամշակման նախագիծը հաստատելու մասին զեկույցով հանդես եկավ Տիգրան Պապանյանը, ապա հեղինակային խմբի ղեկավար Նունե Պետրոսյանը ներկայացրեց հատակագծին առնչվող բոլոր հետազոտությունները։ Ավականու կազմը գնահատեց խմբի կատարած զգալի աշխատանքը քննարկման ընթացքում հարցեր հնչեցին երրորդ մաս թաղամասը քաղաքին կապող կամրջի ճակատագրի վերաբերյալ։ Քաղաքապետը պարզաբանեց, որ դրա անհրաժեշտությունը կար խորհրդային շրջանում, գլխավոր ավտոճանապարհը գործող հիմնարկությունների պատճառով բեռնաթափելու նպատակով, իսկ այսօր կամրջի վերագործարկման համար զգալի գումարներ են անհրաժեշտ։ Խորեն Վարդանյանի համոզմամբ պետք էր նախ եւ առաջ ճշտել, թե քանի երրորդ կարգի վթարային շենք կա քաղաքում, որպեսզի գումարների առկայության դեպքում ըստ առաջնահերթության արագորեն կազմակերպվեր ամրակայման աշխատանքները։ Այս փոփոխությունը երբ արվել է եւ քանի հատ ունեն երրորդ կարգի եւ չորրորդ կարգի վթարային շենք, համաձայն ես հաստատացեցի։ Բոլոր վթարային շենքերի համար կատարվում է տեխնիկական եզրակացություն սեյսմի զոնյուների ակտիվների հիման վրա, որը առանձին նախագծեր իրավասություն է, դա առանձին յուրաքանչյուր շենքի համար պետք է պատվիրի սեյսմիկ հետազոտություն, որի եզրակացության հիման վրա ոնոշի շենքի վթարայության ակտիվյան է։ Արդյունքում հատակագծի նախագիծն ընդունվեց միաձայն, առևտրի և սպասարկման տրանսպորտը համակարգող բաժնի պետ Էռնեստ Գևորքյանը ներկայացրեց տեղական տուրքերի և վճարների դրույքաչափերը, կանգ առնելով փոփոխված 5 կետի վրա։ Դրանցից մեկի շուրջ ծավալվեց քննարկում ընտանի կենդանիներ պահելու իրավունք ձեռք բերելու համար, օրինակ, բնակիչը կվճարի 1000 դրամ, անկախ կենդանիների քանակից։ Հաստատվեց Վանաձորի համայնքի 2015 թվականի բյուջեն։ Նախագիծը դրվել էր հանրային քննարկման, եղել էին հանրային լսումներ, կառուցվածքը նախորդ տարիների համեմատ չի փոխվել։ Ինչպես տեղեկացնում է Արթուր Սուքյասյանը, կարևորություն է տրվել սեփական եկամուտների հավաքագրման մակարդակի բարձրացմանը, այլընտրանքային եկամուտների ներգրավմանը, հապարտների արդյունավետ կառավարմանը, ֆինանսների մասով կանխատեսվել է 2 միլիարդ 242 միլիոն դրամ։ Ըստ բյուջեների մասերի բաշվել է հետևյալ կերպ. վարչական բյուջեի մասով առաջարկվում է 2 միլիարդ 155 միլիոն դրամ, աճը 105 միլիոն 284 հազար, աճի մակարդակը 4.2%, տեսակարար քշիրը 97.9%, ֆոնդային բյուջեի մասով առաջարկվում է 47 միլիոն դրամ, նվազումը 62.6 միլիոն դրամ, նվազման մակարդակը 133 միլիոն, ֆոնդային բյուջեի գծով եկամուտների տեսակարար քշիրը կազմում է 2.1%. Վանաձորի քաղաքացիական երիտասարդական կենտրոնի նոյեմբերի 17-ի հայտարարությանի պատասխան Սերյան Համբարյանը ցանկացավ ուղում մտցնել։ Տեքստում ասված էր, որ բյուջեի նախագծում տարբեր ոլորտներին առնչվող փոփոխությունների ու լրացումների կատարման առաջարկներ էր ներկայացրել նաև Սերյան Համբարյանը, և դրանցից ոչ մեկը չի ներառվել նախագծում։ Ավելին, նրան որևէ պատշաճ բացատրություն չի տրվել մերժման մասին։ Ինձ գրավոր պատասխանել են եւ հետեւյալն է. Ես արդեն 3 առաջարկություն եմ տալիս, ինչ էստեմ, որ ավելի բարձրին։ Մեկը վերաբերում էր զոհված ազատամարտիկների հուշարձանի տեղակայելու մասին, որին ես գրավոր պատասխան ստացա, ինչ է բանը, Գուկասյանը տվեց պատասխանը, որոշ նախագիծ ունի, որ համապատասխան տեղը որոշի, համապատասխան նախագծի։ Երկրորդ առաջարկությունը, որ ես մի քանի անգամ գրտնվել եմ իր ընթացքում, Երևանի երկրորդ ճանապարհը կարծելու համար ես պատասխանը ստացել եմ, որ դա նախագծային հաշվարկը 121 միլիոն է, որը մեկից մեր բյուջեում չենք կարող տեղավորել, ու մենք գնայինք այլ միջոցներ, այսինքն մեր բյուջեի սահմաններում չէ։ Եվ երրորդը, որը առաջարկել եմ, պատասխանը ստացել եմ, որ զուգարանների մասին, որ աշխատանքները կատարվում, տեղը կհատվածի։ Կենտրոնի ղեկավար Մենուա Բրուտյանի խոսքով ինքը կբավարարվեր անգամ բացասական պատասխանով, սակայն այդ պատասխանը ևս չի տրվել։ Նա նաև խոսեց Վանաձորը երիտասարդական մայրաքաղաք հռչակելու նախաձեռնությունից։ Ինձ կարծիքով դա հատ նախաձեռնություն չի եղել, այստեղ դուք ձեր ասածով, պարոն Համբարյան, ևս փաստում եք անտարբերության մասին, որ կարելի էր այդ գաղափարը ուղղակի վերցնել։ Մենք բազմակի մասերով պարոն քաղաքապետ հետ քննարկել ենք այդ ծրագիրը, գաղափարը ծառուտել է ներկայել, բայց պետք է դա տեղից տանել, ու դա մի հասարակական կազմակերպության անելիք չի։ Դա համայնքի այս ինչը որ խոսացումա զարգացման ծրագրի հիմք կարող է համեմատ։
Համայնքի ղեկավարը չի շեղտում, որ գաղափարը իրոք լավն էր եւ որ ինքը եւս ստոգորված էր դրա իրագործմամբ, սակայն 20 միլիոն դրամը համայնքը չէր կարող շռայլորեն ներդնել ծրագրում։ Նրա համոզմամբ պասիվությունը առաջին հերթին հենց գաղափարակիրների կողմից էր։ Այն խնդիրները, որ դուք առաջացնում եք, մինչև վերջ համագործակցեք մեր հետ ու առաջնորդ Վանաձորի թիվ 24 մանկապարտեզի տնօրենի Թեկնածու Գայանե Գոգինյանի առաջադրմանը դեմ քվյարկեց միայն ավականու անդամ Արամ Խաչատրյանը, որևէ թշնամանք չունենալով համայնքի ղեկավարի ինչպես ինքնասած մեծ ընտանիքի հանդեպ հարցնում է, ինչպես է պատահում, որ ղեկավար տարբեր պաշտոններում աշխատում են հենց նրա հարազատներն ու ազգականները։ Սամվել Դարփինյանի մեկնաբանությամբ իրենք հավանություն են տալիս ոչ թե իր բարեկամների, այլ բացառապես բանիմաց ու աշխատող թեկնածուների օգտին։ Վանաձորի քաղաքապետարանի եւ կառավար դան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության միջև կնքված պայմանագրերը ուժը կորցած ճանաչելու արդյունքում մարվեց քիմիագործների այգու վարձակալության համար 3.327.950 դրամի պարտքը։ Իսկ եթե ինքը երշավ ունենա, մեզ ավեք փոքր։ Եթե երշավ ունենա, գումարները հարկը կվճարի եւ այդին նորից կաշխատացնի։ Տարածված որ շավ ունենա։ Ես շատ ուրախ կլինեի, որ շատ ունենալ եւ այդին աշխատացնել։ Շատ հարկը դարձել հարկային տեսության մեջ։ Եթե մարդը սնանկացած է, նա միապելում ենք Արարատ Հովանեսյանին, Գառնիկ Ներսիսյանին եւ Արշակ Ռամազյանին տարածք կոտարելու մասին հարցը նախորդ քննարկմանը մնացել էր արկախ 15.5 քառակուսի մետր մակերեսով հողակտորը այն ժամանակ աճուրդի էր համվել 6000 դրամով, սակայն նման է ժանգնով բացվածք համայնքը երբևէ չի օտարել, հավականու այս նիստին սահմանվել էր տարածքի իրական արժեքը, որը շուրջ 3 անգամ գերազանցում էր նախորդին։ Հավականու անդամ Սերյան Աղաբեկյանը հիշեցրեց, որ նշված անձինք վանաձորյան շախմատում մեծ ավանդ ունեցող մարզիչներ են եւ արդար կլինի, եթե իրենք պարզապես նվիրատվեն հատվության որոշում ընդունեն եւ առաջարկեց հարցը դնել քվյարկության։ Որևէ անձնական, որևէ չգիտեմ ինչ, ուրիշ խոսակցության չենք վերածում։ Եթե այդ մարդիկ ավանդ ունեն, եկեք այդ մարդկանց մենք նվիրենք նա։ Նրան միացան Գայանե Քալանթարյանը, Կարեն Պարավյանը եւ Սերյան Ղամբարյանը, արդյունքում որոշումը վերաձևակերպվեց եւ սահմանված կարգով դեմ քվյարկելով առաջին որոշմանը միաձայն կողմ արտահայտվեցին նվիրատվություն ձևակերպման օգտին։ Հրայր Հակոբյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։